Կովկասյան տարածաշրջանում գտնվող հայերով բնակեցված մի փոքրիկ երկիր, որն ունի լրջագույն դժվարություններ անկախության եւ ճանաչման հասնելու ճանապարհին։ Այսպես են ներկայացնում Լեռնային Ղարաբաղը բասկերի երկրի լրատվամիջոցները, որոնք այս օրերին լուսաբանում են Գիպուսկոա նահանգի կողմից Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման փաստը։ Անցյալ շաբաթ բասկերի երկրի խորհրդարանը Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի վերաբերյալ բանաձև է ընդունել, որն ընդգծում է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն ունի ինքնորոշ Ռոշման իրավունք եւ հակամարտության կարգավորման միակ հիմքը այդ ժողովրդավարական իրավունքի իրականացումն է։ Բասկերի երկրի խորհրդարանը նաեւ նշում է, որ Ղարաբաղի իշխանությունները պետք է մասնակցեն ցանկացած քննարկումներին, որոնք վճռորոշ կլինեն երկրի ապագայի համար։ Ղարաբաղյան կողմն այս իրադարձությունը ձևակերպում է որպես Եվրամիության տարածքային խորհրդարանի կողմից Ղարաբաղի անկախության ճանաչման փաստ։ Օրերին Գիպուսկոա նահանգում է գտնվում Ղարաբաղի պաշտոնական պատվիրակությունը արտգործնախարարի գլխավորությամբ։ Նահանգային իշխանությունների կողմից ամենաբարձր մակարդակով ընդունելության արժանանալով կողմերը համագործակցության շուրջ մի շարք պայմանավորվածություններ են ձեռք բերել։ Բասկյան Մամուլը Լեռնային Ղարաբաղը ներկայացնում է որպես գյուղատնտեսական մի երկիր, որի հետ այդ ոլորտում հնարավոր է համագործակցության եզրեր գտնել։ Բասկերի երկրում թեև պասիվ, սակայն ընդհանուր առմամբ դրական են արձագանքում Ղարաբաղի Ղարաբաղի ճանաչման փաստին, իսկ Ադրբեջանի կողմից սպասվող հնարավոր աղմուկը թերևս որևէ նշանակություն չունենա, քանի որ բասկերի երկիրը որևէ տեսակի կապեր չունի Ադրբեջանի հետ, ազատության հետ զրույցում ասաց բասկ լրագրող Պաբլո Գոնցալեսը։ То это решение, оно больше символическое. Այս որոշումն ավելի շատ խորհրդանշական էր։ Հասարակությունը բավականին դրական է արձագանքել այդ իրադարձությանը, քանի որ մեր հասարակությունը բավականին ուշադրությամբ է հետևում տարբեր ժողովուրդների ինքնորոշման պայքարին, և մենք միշտ այդ ժողովրդի կողմից ենք, այսպես ասած, որովհետև մեզ համար այդ խնդիրը նույնպես արդիական է։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե որքանով էր այդ քայլը ռիսկային մեր իշխանությունների համար, հաշվի առնելով Ադրբեջանի հնարավոր սպառնալիքները, որոնք սովորաբար լինում են նմանատիպ իրադարձություններից հետո, ապա նշեմ, որ այո, մեր իշխանությունների կողմից այդ քայլը այնքան էլ անվտանգ չէր, միևնույն ժամանակ նշեմ, որ Ադրբեջանի եւ Իսպանիայի միջև հարաբերությունները շատ թույլ են։ Ադրբեջանն Իսպանիայի համար շատ հեռու է գործընկեր լինելու փաստից, իսկ բասկերի երկրի դեպքում անգամ որևէ կապ չկա։ Ազատության հետ զրույցում ասում է բասկ լրագրողը։ Նշեմ, որ սեփական լեզուն ու մշակույթն ունեցող բասկերի երկիրը ավանդաբար ձգտել է Իսպանիայից ավելի լայն ինքնավարության։ Ինքնավար այս շրջանը մեծ իրավասություններ եւ արտոնություններ ունի։ Վերջին տարիներին անջատողական տրամադրությունները մասամբ մարել էին այն բանից հետո, երբ բասկերի առաջնորդները Իսպանիայի կառավարության հետ համաձայնության էին եկել հարկային ավելի մեծ անկախության շուրջ։ Սակայն անկախանալու մասին հանրաքվե անցկացնելու Կատալոնիայի պահանջների ֆոնին այս տարի բասկերը կրկին անկախություն ստանալու պահանջներ են ներկայացրել։ Էթնոքաղաքական այս հակամարտությունը համարվում ամենասուրը ժամանակակից արևմտյան Եվրոպայի տարածքում։